Արտավազ Եղիազարյան, ծխելու վնասակարության մասին։ Կներեք, կրակ կարող ա ունենաք, սրճարանից դուրս գալով ծխախոտը ձեռքին աղջիկը հարցրեց մուտքի մոտ կանգնած տղային։ Հա, մի րոպե։ Մի քանի վայրկյան գրպաններում որոնելուց հետո հրահանը ի վերջո գտնվեց։ Խնդրեմ։ Մերսի։ Առաջին մոխն անելով ասաց աղջիկն ու ժպտաց, ճակատին եկած շականակագույն մազերը ետ գցելով։ Խնդրեմ, տղան նույնպես ժպտաց ու արդեն համարյա սկսել էր շարժվել, բայց փոշմանեց։ Մի երկու ժամ չեմ ծխել, ոչինչ, որ ես էլ ստեղ ծխեմ, հետո նոր մտնեմ։ Իհարկե, փողոցը հույի մչի, նկատեց աղջիկը։ Երկու մուխ քաշվեց լռության մեջ, հետո տղան կարծես ինչ-որ բան հիշեց։ Մի րոպե, բայց ներսում չեն ծխում, զարմացած հարցրեց նա, նկատի ունենալով սրճարանը, որից դուրս էր եկել աղջիկը և որը պատրաստվում էր մտնել ինքը։ Ծխում են։ Ուղակի առիթ էի ման գալիս, մի երկու րոպեով դուրս գայի, օդափոխվեի, թե չէ ներսը նենց գրքեր են։ Ահա, հիմա պարզա։ Ուրեմն հանգիստ կնստեմ, կաշխատեմ։ Հաջորդ երկու մուխերը նույնպես քաշվեցին լռության մեջ։ Իրականում դրսում ծխելն առանձին մշակույթ ա, տղան զրուցելու հավես ուներ։ Ես որ սովորում էի Եվրոպաներում, տանը համարյա չէի լինում, դասեր, բաներ, ամեն ինչ սրճարաններում էի անում։ Բայց քանի որ ընդեղ ոչ մի տեղ ծխել չի կարելի, ստիպված կես ժամը մեկ դուրս էի գալիս ու դռան մոտ բքում էի։ Ու քանի որ իմ նմանները լիքն էին, տենց հիմնական ծանոթությունները դրսում ծխելու ընթացքում էին դասավորվում։ Թույն, ծրագրավորող եք, տղայի ուսից կախված նոտբուքը տեսնելով հարցրեց աղջիկը։ Չէ, լրագրող։ Իսկ ինչ տիպի գրքեր էին ներսում։ Բարթա։ Մի քանի ակնթարթ աղջկա ներսում պայքարում էին սուս մնա և մի պահի մեջ կգժվես տարբերակները։ Լավ, երկու բառով կասեմ, բայց պիտի խնդրեմ, որ վաղը ձեր հերթական հոդվածում հանկարծ դրա մասին չգրեք։ Ոչ մի դեպքում, տեղից երեք նյութ պարտքեմ։ Լավ, ուրեմն սենց, նախքան շարունակելը աղջիկը խորը մուխ քաշեց, վերջնականապես հաղթահարելով սուս մնան։ Ընկերուհիներիս հետ, որոնց մի տարուց ավել չէի տեսել, որովհետև ստեղ չէի, արտահերթ լանչի եմ եկել, որովհետև երկուսի հետ էլ ինչ-որ անհավանական սյուրեալիստական բաներ են պատահել, ու հիմա երկուսով լացում են ու բողոքում են կյանքից, իսկ ես լսում եմ ու փորձում եմ ինչ-որ ձև մխիթարեմ, որ ասեմ, չեք էլ հավատա։ Մեկը երկու տարի առաջ ամուսնացել էր, երջանիկ էր, փայլում էր, ամուսնուն պաշտում էր, էն էլ մի քանի օր առաջ պարզվեց, որ ամուսինը, որի համար խեղճ հարիվս պատրաստ էր ամեն ինչ թողնել ու գնալ ապրել գյուղում, ստաժավոր սֆինգերա, յաքու, ես էլ կլացեի։ Իսկ Երևանում կան սֆինգերներ, լուրջ, պարզումա կան, ես էլ չէի հավատում, բայց պատահաբար մելն ա բացել ամուսնու, նկարներով, բաներով ու կասկած չկա, որ Երևանում կան սվինգերներ։ Դրա մասին արժի մի օր հոդված գրել։ Բայց սվինգը զույգերով են անում, չէ։ Հա, ամուսինը սիրուհի ունի, որի հետ գնում ա սվինգվելու։ Հա, հաստատ լացելու ա։ Ու տենց հիմա ողբում ա, ես էլ չգիտեմ ինչով հանգստացնեմ։ Բա մյուս ընկերուհին ինքն էլ նշանված ա, պիտի մի քանի ամսից ամուսնանա ու չգիտի ոնց ասի նշանացին, որ ուրիշ աղջկա հետ ա հանդիպում։ Օհ, ձեր ընկերուհին ուրիշ աղջկա հետ, տղայի հետ նշանված ընկերուհին, հա, որոշեց մի անգամ էլ ճշտել տղան։ Հա, հենց այդպես։ Ասում եմ, աղջիկ ջան, ինչից վերցրեցիր, որ դու ոչ թե այդ տղային ես սիրում, այլ այդ աղջկան։ Ասում ա, զգում եմ տենց ու վերջ, իրա հետ դիսկոմֆորտի մեջ եմ, իսկ նրա հետ ներդաշնակ ու երջանիկ։ Բարդ իրավիճակա, ինչ խոսք, եզրակացրեց տղան։ Խեղճ փեսացու, դժվար օրեր են սպասում։ Ես էլ մի տարուց ավելա ստեղ չեմ եղել, անցյալ շաբաթ ետ եմ եկել, գիտեմ, թե բոլորը ուրախ ու երջանիկ են, չնայած այդ նշանացին կյանքում չեմ տեսել, բայց էդ ինչ կապ ունի։ Մի խոսքով սենց ուրախ բաներ, ու երկու ժամա մենակ սվինգերների ու լեզվիների մասին եմ լսում։ Դրա համար որոշեցի մի քիչ օդափոխվեմ ու ծխեմ։
Աղջիկն ուզում էր մի մուխ լանել, բայց տեսավ, որ սիգարետը վաղուց սպառել է իրեն։ Մնացել է միայն միջոկը։ Չգիտեմ էլ, ինչի ես քան բան պատմեցի առաջին պատահած անծանոթ մարդուն։ Կներեք, սեփական բազմախոսությունից նեղված ասաց աղջիկը։ Նրա ներսում ինչ-որ մեկը ասաց. «Բա որ ասում էի»։ «Հեչ, ինչ կա որ»,» շփոթված արձագանքեց տղան։ «Մի քիչ սթափվեցիք գոնե երևի»։ Ես էլ լիքը նոր բան իմացա հարազատ քաղաքի մասին։ Կարճատև լռություն տիրեց։ «Դե լավ, ես գնամ, տեսնեմ հո ոչ մեկ չի ինքնասպանվել»,» հումորով անհարմար իրավիճակը շտկելու փորձ արեց աղջիկը։ «Հա, ճիշտ է, մենակ մի թողեք»։ «Մի րոպե»,» տղան բացեց դուռը։ «Համեցեք»,» ու մտավ ետևից։ «Ես էլ գնամ տեսնեմ, ոնց են պայքարում դեդլայնների հետ»։ Ժպտացին իրար։ Աղջիկն ասաց. «Կներեք, որ այսքան անկապ բան ասեցի ու մերսի կրակի համար»։ Հետո ձեռքով հաջող արեց ու մի քանի քայլ արեց դեպի սեղանը, որի մոտ նստած էին դավաճանված ու դավաճանածը։ Տղան ժպտաց, նույնպես ձեռքով հաջողեց ու արդեն փոխում էր ուղությունը սրճարանի հակառակ անկյունում սեղան զբաղեցնելու համար, երբ հանկարծ կանգնեց տեղում ու շատ-շատ զարմացած դեմքով սկսեց նայել այն սեղանին, որի մոտ արդեն նորից նստել էր իր քիչ առաջվա ծխակիցը։ Վարդյան անց ծխակիցը նկատեց, որ տղան իր ճանապարհով գնալու փոխարեն աչքերը չռել է իր ու իր ընկերուհիների ուղությամբ։ Մինչ նա կարտահայտեր իր զարմանքը խոսքերով, ընկերուհիներից մեկը նույնպես նկատեց տղային ու սփրտնած դեմքն էլ ավելի սփրտնեց։ «Վայ, պրիվետ, բա գործի չես»,» ասաց նա։ «Չէ, մտածեցի գամ ստեղ հանգիստ գրեմ»,» մի տեսակ տարակուսած պատասխանեց տղան։ Տիրեց բավական անհարմար լռություն։ «Իրար ճանաչում եք»,» անհանգստության ելևէջները ձայնում հարցրեց տղայի ծխակիցը։ «Ճանաչում ենք»,» ասաց տղան։ «Ահագին լավ, աշնանը պիտի ամուսնանանք»։